Շնորհակալություն։ Հարցս չի վերաբերում այսօր ձեր կողմից բերված այս նախաձեռնությանը։ Ուզում եմ ավելի շատ կանգ առնենք հանրությանը հուզող մի խնդրի վերաբերյալ, որին վստահ եմ, որ արդեն առիթ ունեցել եք անդրադառնալ և ձեր ուշադրության կիզակետում ունեք այն։ Խոսքս Ազատության պողոտայի և Բաբայան փողոցի Երևան քաղաքի այդ հատվածի հայտնի սեփականատերերին է առնչվում, նախկին վարչապետներ Հովիկ Աբրամյան, Կարեն Կարապետյան, նախկին քաղաքապետ Գագիկ Բեկլարյան, նրա որդին Աղվան Հովսեփյան, Տիգրան Թորոսյան, Հայկաս Բաղմանյան, Սերան Սարոյան, Վարդան Հարությունյան և այլք։ Ի վերջո 2000-ական թվականներին հանրային սեփականություն համարվող տարածքը ապօրինաբար խլվել է երևանցիներից և հիմա միլիոնատերերը առոք-փառոք իրենց տունն են կառուցել և վայելում են։ Հետաքրքիր է իմանալ, ինչպես է հանգուցալուծվելու այս հարցը և ինչպես եք դուք, որպես նաև նոր մարդ այս կարևոր հիմնարկում պատկերացնում հանգուցալուծումը։ Կադաստրի կոմիտեն, կամ անշարժ կադաստրի կոմիտեն դեպիևս, ինչպես կոչվում է Մարմինը, սահմանադրությամբ սեփականության իրավունքի երաշխավորության դրույթի կարևորագույն գործիքն է։ Եվ իմ կարծիքն է, որ ես երբևիցե, տվյալ ձեր ասած դեպքում ես չեմ կարող հաստատել կամ չհաստատել այն տեղեկատվությունը, որ դուք ասեցիք, բայց մենք խնամքով և մենք պաշտպանելու ենք այդ մարդկանց սեփականության իրավունքը, եթե դրանք օրենքի շրջանակում են, մենք խնամքով պաշտպանելու ենք այն բոլոր փաստաթղթերը, պաշտպանում ենք և պահպանում ենք բոլոր այն փաստաթղթերը, որոնք միգուցե հիմք են հանդիսանալու այդ սխալները շտկելու համար, բայց ես կարծում եմ, որ որպես պետական պաշտոնյա, ով տիրապետում է կամ հանդիսանում է Հայաստանի Հանրապետության անշարժ գույքի գլխավոր ռեգիստրը, չեմ կարող մտնել այդ դաշտ և գնահատականներ տալ ինչ-որ մարդկանցից գույք վերցնել կամ չվերցնելու մասին, բայց ես պարտավոր եմ պահպանել այդ տվյալները և այն ժամանակ, հենց որ կլինեն հավաստի կասկածներ այդ ուրեմն գույքերի ձեռքբերման, տնօրինման հետ կապված, ապա մենք մեր լիազորությունի շրջակում կտրամադրենք ամբողջ տվյալները, միգուցե անհրաժեշտության դեպքում իրավապահ մարմինը, ինչպես հիմա ենք անում, կիրականացնենք խորհրդատվություն իրենց, որպեսզի լավագույնս բացահայտեն այդ գործընթացների օրինականությունը և կարողանան պատշաճ գնահատական տան։ Արձագանքի համար Արման Պապաջանյան։ Հերու եմ այն մտքից, որ այդ մարդկանց պետք է զրկել իրենց տներից, բայց քանի որ խոսք գնաց սեփականության իրավունքի առկայության մասին, Սուրիկ Խաչատրյանը պարզվում է մի հսկա տուն է կառուցել Երևանի ուրեմն ուղակի հայացքի ներքո առանց այդ իրավունքի, ինչ է արվելու օրինակ այդ դեպքում։ Կադաստրի կոմիտեն պարտավոր է համայնքին կամ ցանկացած այլ պետական մարմինի կամ հանրային կառավարման մարմինի տալ տեղեկատվություն, և իմ ողջ պաշտոնավարման ընթացքում միակ անգամ որ չեմ դիմացել գայթակղությանը և արտահայտվել եմ ուրեմն նախկին պաշտոնյաների ունեցվածների մասին, հենց ձեր նշված գույքի մասին է, որը գրանցվեց 2 օր առաջ, մինչև այս պարտա ինքնական շինություն էր համարվում, համապատասխան վճարումներ կատարելով Երևան քաղաքի բյուջեին։ Ես չեմ, որ պետք ասեմ, ինչ պետք կատարվի այդ գույքի հետ, բայց մենք մեր լիազորությունների շրջանակում պատրաստ ենք աջակցել այն իրավական որոշմանը, որը կկայացվի այդ գույքի ապագա ճակատագրի հետ կապված։